Արման Ղազարյան։ Պարոն Դադուս, ձեր ներկայացումից ես հասկացա, որ եթե հայցագնի պահանջ 300 հազարից ավել չի, վարչական վերաքննիչ բողոք չեն կարող տանել, այսինքն ընդունող ակտ եթե վիճարկվել է օգուտ քաղաքացու, տվյալ կազմակերպություն տեղական ինքնակառավարման մարմինը կամ, եւ երկրորդը բանավոր ընթացակարգը բացարձակ հանվում է, որ մեծ հնարավորություն էր տալիս, այսինքն կապված էլ հայցագնի պահանջից, կուզենամ դուք մանրամասնել, բացի դա տեղական ինքնակառավարման մարմինները նույն հոդվածի 88-րդ հոդվածի մասով վարչարարություն իրականացնում են, այնպես չէ որ իրանք չեն իրականացնում։ Ստեղ բանավոր ընթացակարգը թողնելը մենակ արդյոք չի խախտում սահմանադրորեն տվյալ կազմակերպությունների, հիմնարկների իրավունքները, այսինքն գրավոր ընթացակարգը դեռ ամբողջական լուծում չի տալիս դատական նիստի ժամանակ, որպեսզի կարողանան լրիվությունը եւ ամբողջականությունը ապահովեն հայցադիմումի պահանջի։ Դուք պատասխանեք, հետո արձագանքի ժամանակ ասեմ։ Շնորհակալություն, պարոն Ղազարյան, այո, շատ ճիշտ եք։ Խոսքը վերաբերում է այն դեպքերին, երբ կա մինչև 300 հազար դրամ, այսինքն 300 հազար դրամը չգերազանցող վարչական ակտ, օրինակ տուգանքի որոշում, այն բողոքարկել է քաղաքացին առաջիացիային դատարանում, առաջիացիային դատարանը վճռել է հօգուտ քաղաքացու, մենք հիմա արգելում ենք, որ վարչական մարմինը բողոքարկի վերաքննիչ եւ հետո վճռաբեկ ատյան, այսինքն գործը ավարտվի առաջին ատյանում հօգուտ քաղաքացու։ Սա մեկ։ Ինչ վերաբերում է բանավոր եւ գրավոր ընթացակարգերին, մենք բանավոր քննությունը չենք բացառում ընդհանրապես։ Ես դրա մասին նշեցի, որ մենք տվել ենք հնարավորություն կողմին միջնորդել դատարանին կամ դատարանը իր նախաձեռնությամբ, եթե գան եզրահանգման, որ ավելի արդյունավետ է, նաև ձեր նշած, հա, անձանց լսված լինելու եւ դատական պաշտպանության իրավունքի տեսանկյունից քննություն իրականացնել բանավոր ընթացակարգով, ապա կարող է որոշում կայացնել գործի քննությունը, բողոքի քննությունը նիստով իրականացնելու վերաբերյալ, որպեսզի անձի լսված լինելու իրավունքը տվյալ դեպքում չխախտվի։ Ունեք արձագանք, պարոն Ղազարյան, համեցեք։ Իսկ պարոն Դադուս, նշված դրույթները տարածվում են գույքահարկի մասով հարկային պարտավորություններին, որտեղ համայնքները գաղտնիք չէ, բազմաթիվ գանգատներ կան, որտեղ քաղաքացիները առանց վարչական ակտի նույն վարչարարության մասին օրենքի հղում տալով 88 հոդվածի առաջին մասի երրորդ կետով սահմանված կարգով վարչական վարույթ են իրականացնում, շատ ժամանակ ծանուցումները պատշաճ չեն ստանում եւ միանգամից մեկ էլ քաղաքացին իր տունը նստած ԴԱՀԿ ծառայության կողմից էլեկտրոնային կամ թղթային կալանքներ է դրվում։ Այս խնդիրը ոնց է կարգավորվում որպես ոլորտի պատասխանատու եւ օրենսդիր կառավարության ներկայացուցիչ, որը բերել է օրենք եւ փորձում է կառավարել, կարգավորել այդ խնդիրները։ Ինչպես եք պատկերացնում եւ արդյոք դա վերաբերելի է գույքհարկի եւ մնացած մենակ բաների տուգանքների նկատի չունեմ։ Շնորհակալ եմ։ Այո, ըստ էության, այս գրավոր եւ բանավոր ընթացակարգի վերաբերյալ կարգավորումները բոլոր գործերի վրա տարածվելու են եւ հետեւաբար, եթե դատարանը, հա, վերաքննիչ բողոքը քննում է որպես ընդհանուր կանոն գրավոր ընթացակարգով, բայց կողմը գալիս եւ հիմնավորում է, որ պետք է նիստով իրականացնի, որովհետեւ հանգամանքներ կան պարզելու կամ օրինակ պետք է ապացույցներ ներկայացնի, ապա անկախ գործի տեսակից, այո, դատարանը տվյալ դեպքում կարող է անցնել բանավոր քննության։ Ինչ վերաբերում է երկրորդ հարցին, որ անձինք ծանուցված չեն լինում ընթացակարգերի վերաբերյալ, մենք անցած տարի ձեր դատին հանձնեցինք նոր օրենք, որով էլեկտրոնային ծանուցումների համակարգ է ներդրվում, եւ այդ էլեկտրոնային ծանուցումների համակարգը եռափուլ է լինելու, այսինքն անձը կկարողանա ծանուցվել եւ իր անձնական գրասենյակ հարթակի միջոցով կամ իր էլեկտրոնային փոստի միջոցով, դրա բացակայության կամ այն չկարդալու դեպքում կիրականացվի ծանուցում փոստային առաքման միջոցով եւ դա չստանալու դեպքում կդրվի հրապարակային ծանուցում ազդարարում եւ անձը այս երեք փուլերը անցնելով կհամարվի պատշաճ ծանուցված եւ մեր կարծիքով նաեւ ձեր նշած ծանուցման հարցը սրանով կարող է լուծվել։